Առաջի ռեակցիան հենց աչքս բացել են, ասել են վայ, մարդիկ։ Քիմիական այրվածքի հետևանքով տեսողությունը կորցրած անձը 9 տարի հետո կրկին տեսնում է։ Բժիշկների տարիների աշխատանքը տվեց իր արդյունքը։ Արևի լույսն ու շողքն էի ես միայն տեսնում, գույներ էի զգում, բայց ասենք կոնկրետ դիմացս ինչ-որ պատկեր չէի տեսնում։ Սա արդեն անցյալում է։ Շատ ուրախ եմ, որ 50% տեսողություն կա արդեն, անկեղծ ասած այդքան չէինք սպասում, բայց 50%-ը իսկապես այնքան տեսողություն է, որ գիտես Միացյալ Նահանգներում անգամ վարորդական իրավունք է տրվում։ Բժշկական թիմը 9 տարում իրականացրել է մի շարք վիրահատություններ։ Վերջին քայլով արդեն բարեհաջող կատարվել է արհեստական եղջերաթաղանթի փոխպատվաստում։ Անցյալ տարի Միացյալ Նահանգների ժամանած մեր գործընկերներից մեկի հետ, Ռոբերտո Պինեդայի հետ, մենք կատարեցինք Հայաստանում առաջին անգամ շրթունքի լորձաթաղանթից աչքի մակերեսի ծածկում, որը հնարավորություն տվեց ստանալու հարթ մակերևույթ, եւ այս տարի արդեն աչքը պատրաստ էր կերատոպրոթեզավորման։ Այն աչքի արտաքին պատուհանն է, որտեղից լույսը ներթափանցում է ակնախոռոչ, որը այրվածքի պատճառով լիովին պղտորվել էր։ Այրվել են ցողունային բոլոր բջիջները։ Առաջին բանը, որ արել ենք, այրվածքաբանականում դրանք նեկրոզված հյուսվածքների հեռացումն է եղել այդ քիմիական ագենտի հետևանքով մեռուկացած հյուսվածքների։ Հետագայում արդեն գործ ունենք բացակայող կոպերի հետ, բացակայող հյուսվածքների եւ կատարվել են բազմաէտապային մաշկի տրանսպլանտացիաներ, հյուսվածքների ռեկոնստրուկցիաներ բացակայող կոպերը վերականգնելու համար։ Քիմիական նյութը քայքայել էր նաև աչքի անկյունը, խնդիր կար թույլ չտալ նաև ներակնային ճնշման բարձրացում։ Նյարդային հյուսվածքը կորցնելուց հետո նա էլ երբեք չի վերականգնվում։ Եվ մեր նպատակը մեր առջև հարց կանգնեց, ինչպես պահպանենք այս աչքի ճնշումը, ինչպես իջեցնենք, քանի որ էլ հյուսվածք չկա, հյուսվածքները քայքայված են։ Եվ հենց այստեղ որոշվեց իմպլանտացնել հատուկ սարք, որը իջեցնում է ներակնային ճնշումը, այն կոչվում է Ախմեդ գլաուկոմափական, միակն է աշխարհում, չունի անալոգներ, այսինքն աշխատում է հենց այն աչքերում, որտեղ հյուսվածքները կպումներ ունեն, ներակնային ճնշումը իջավ եւ տարիներ շարունակ ներակնային ճնշումը պահպանվեց նորմալ։ Եղջերենու ապաքինման քայլերը եւ ի վերջո արհեստական փոխպատվաստումը թույլ տվեց, որ լույսը թափանցի ակնահատակ։ Այս վիրահատությունը բացառիկ վիրահատությունների շարքին է պատկանում, որովհետև նախ սարքը բավականին թանկարժեք է եւ այս գործողությունը չի կատարվում հարևան երկրներում, տարածաշրջանում կատարվում է միայն մեզ մոտ, ավելի կոնկրետ մեր բաժանմունքում։ Մենք ունենք մոտ 20 տարվա փորձ, որ կատարում ենք այս գործողությունը։ Այս տարի մեր գործընկերների կողմից Միացյալ Նահանգների ժամանած կատարվեց նվիրատվություն եւ մենք կարողացանք պացիենտին սպասարկել պետպատվերի շրջանակներում։ Մեքենաները պարզ գնում գալիս են արդեն, որը ինձ համար շատ հետաքրքիր է։ Ակնաբուժական թիմը հուսով է, որ բուժառուն արագ կվերադառնա նորմալ կյանք։ Նարեկ Ոսկանյան, Էդգար Դավթյան, լուրեր։